Շենք ժամանակին հազարյոթեր դասնու չորս ծվականին հայ վաճառականներ կողմից սարկված է հայ առակելական եկեղեցի ուլալով։ Երկար դարիներ հայ կաղութին ծերկ եղած է եկեղեցի ուլալով, թբրոց ուլալով կործացված է, մինչև 1856 թվականից։ Եվ ժամանակին հայեր և հոլանդային էկոնոմիկան վիճակը փոխված էր, հայերը սկսան մեկնել ուրիշ երկիրներ և քիչանալ։ Այդ ժամանակին կաղութը որոշում արավ, որ եկեղեցի շենքը պետք է ձախեն։ Պատմական փաստերը վկայում են, որ մինչ 1714 թվականը, այսինքն մինչ Սուրբ Հոգի եկեղեցու շենքի ձեռքբերումը, Ամստերդամում երկու այլ եկեղեցիներ են եղել։ Մեկի անունը Սուրբ Սարգիս էր, մյուսի մասին ավելի քիչ տվյալներ են պահպանվել։ Լավ գիտենք, որ ասկի ավելի առաջ երկու ուրիշ եկեղեցի ունեցած են Աստաղամասի մեջ։ Աս մոտ փողոցներու մեջ երկու բզդիկ, մեկը Սուրբ Սարգիս, ամտիինին տվյալներ այդ կանչուրենք, բայց ինչու գիտենք, որովհետև երբ որ շենքը պատրաստված է, այդ ցանկը ունենք, որ ժամանակին Սուրբ Սարգիս եկեղեցի են, հոս եկող աբրանքներ ունենք, խորանի վրա այս ցգիները, շաբիկները, նգարները, այդ պատճառով գիտենք, որ ասկի առաջ ուրիշ հայ եկեղեցի ունեցած են Ամստերդամի մեջ, բայց ասկի ամենածած ամենամպատմական և ամենամեծ 1714 թվականին հայ վճարականներ կողմից հիմնված հայ առաքելական եկեղեցի։ Տիգրան Մղդեսյանը Ամստերդամի հայկական եկեղեցու վարչության ատենապետն է։ Սուրբ Հոգի հայկական եկեղեցու շենքն այսօր վերանորոգվում է։ Նախատեսվում է 2012-ի ապրիլին ավարտին հասցնել շինարարական աշխատանքները։ Եկեղեցին ոչ միայն վերակառուցվում է, այլև վերականգնվում, քանի որ եկեղեցու երբեմնի տեսքից շատ բան է փոխվել։Մեկ տարի առաջ թուրսը սպիտակ գույն ուներ բադերը, բայց երբ որ մտածեցինք, որ 1714 թվականին սպիտակ գույն չունենք, կարողություն չունենք մի սպիտակ գույն ունել շինել այդ ժամանակ, և տեսանք, որ հին բադի բաժիններով ամբողջ աշխատելով վրան, որ թեղին էր ժամանակի գույնը, այսպես էր, և թիմեցին քաղաքապետության այս փաստերով բացադրելով, որ նայեցեք եկեղեցին, շենքը այսպես գույն էր ժամանակին, պետք է մեզ իրավունք տանք, որ մենք փորձենք նորեն հին գույները կործանենք, և քաղաքապետությունը ընդունեց։ Հիմա մի բարձ հարց է, մի գույն, բայց հավատացեք, որ Եվրոպայի մեջ այսօր 2012 թվականին, երբ գուզես որ գույնը փոխել, դա սոկի պետք է վարաշում առնե, որ գրնալ, ինչու, ինչպես, որ տոնը, բաց, կոց, բայց վերջապես հաջողեցանք մի քեղեցիկ վիճակի մեջ բերել շենքը։ Թե ինչու Սուրբ Հոգի եկեղեցին այնքան էլ չի հիշեցնում եկեղեցի, շատ պարզ է։ 18-րդ դարում բողոքականներն Ամստերդամում մեծ ուժ էին ներկայացնում, և որքան էլ հոլանդյան լիբերալ երկիր է եղել և կա, այնուամենայնիվ փոքրամասնական կրոնական համայնքը, լիներ դա հայկական առաքելականը թե նույնիսկ կաթոլիկականը, չէր կարող քաղաքի սրտում աչքի ընկնող տարբերվող աղոթատուն ունենալ։ Այդպես շենքերը մենք ասենք քախնի եկեղեցի, քախնի այդ իմաստով, որ թուրսի բադը գամ թբրոցի բես է, գամ ուրիշ վիճակ ունի, բայց ներսը ունենք եկեղեցիներ։ Դարբեր օրինակներ ունենք Ամստերդամի մեջ, այսպես կաթոլիկներ և մենք, և ուրիշ կրոնկներ, ֆրանսացիներ, ուրիշ երկրներով եկող դարբեր բողոքական չեղող ուրիշ եկեղեցիները այսպես լուծումներ կդաձեն իրենց ժամանակին։ Վերանորոգումից հետո այս շինության ներսում ոչ միայն Սուրբ Հոգի եկեղեցին է գործելու, այլև վերականգնվելու է նաև Կիրակնորյա դպրոցը, որը գրեթե 1 տարի է չի գործում։ Բացի այդ, նպատակ և ցանկություն կա այս կառույցը դարձնելու հայկական մշակութային խոշոր կենտրոն։ Դարերի պատմություն ունեցող հայ-նիդերլանդական բարեկամական հարաբերությունները շարունակվում են նաև այսօր։ 2011 թվականի նոյեմբերին առաջին անգամ պատմության մեջ Նիդերլանդների թագավորության կառավարական կենտրոն Հաագայում տեղի ունեցավ հայկական դեսպանության բացում։
Նիդերլանդներում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Ձյունիկ Աղաջանյանը վստահ է, որ սա կնպաստի երկու երկրների հարաբերությունների առավել սերտացմանը։ Գուցե ներկապահի դրությամբ սերտացման այդ աստիճանը նկատելի չլինի, բայց բնականաբար տեղում դեսպանություն ունենալով շատ ավելի ակտիվորեն է հնարավոր դառնում հասարակության հետ աշխատել, թե գործարար սեկտորի, թե մասնավոր մյուս սեկտորների, թե ընդհանրապես հասարակության տարբեր շերտերի հետ։ Եվ հաշվի առնելով Նիդերլանդների հասարակության առանձնահատկությունը, որտեղ դու պիտի ասեմ ինքդ պիտի պրպտես և հասնես նրան, ինչին ուզում ես հասնել, այստեղ տեղում դեսպանություն ունենալը բնականաբար շատ ավելի ձեռնտու է և շահավետ, քանի որ տեղում կարող ես և կապերը ստեղծել և ցանցը ապահովել։ Ըստ դեսպանի սա շատ կարևոր է մեզ համար, որովհետև Հայաստանն ու Նիդերլանդները շատ ընդհանրություններ ունեն։ Բազմաթիվ ոլորտներում Նիդերլանդների հաջող փորձը կարող է ուսուցողական և ուղղորդող լինել նաև մեր երկրի համար։ Նիդերլանդները կարողացել է դառնալ աշխարհի ամենազարգացած տնտեսություն ունեցող երկրներից մեկը, լինելով փոքր պետություն, չունենալով բնական հարուստ ռեսուրսներ, աշխարհագրորեն բնական ռիսկերի գոտում գտնվելով։ Նույն կամ նմանատիպ պայմաններ ունի նաև Հայաստանը, հետևաբար մենք շատ սովորելու բան ունենք։ Եվ մենք պետք է սովորենք այն բանաձևը, որը կիրառելի կլինի մեր երկիրը նման մակարդակի հասցնելու համար։ Եվ այս առումով հոլանդական փորձը բնականաբար անգնահատելի է։ Լինելով փոքր երկիր, կարողացել են խուսափել մեկ կետում բնակչության կենտրոնացումից, ինչը մեր առջև կանգնած խնդիր է, և կարողացել են համամասն զարգացում ապահովել երկրի բոլոր հատվածներում։ Դա բնականաբար հեշտ չի եղել և պատմականորեն այդպես չի եղել, բայց կարողանալով հետևողական և ծրագրված ռազմավարություն իրականացնել, կարողացել են ապահովել համանման պայմաններ և շահեր բնակչության յուրաքանչյուր ներկայացուցիչի համար, անկախ նաև թե նրանք երկրի որ ծայրում են գտնվում։ Հայ-նիդերլանդական համագործակցությունը տարբեր ուղղություններով է իրականացվելու։ Ինչ վերաբերում է քաղաքական համագործակցությանը, ապա այն կա և կա տարբեր մակարդակներում, վստահեցնում է դեսպանը։ Կարևոր տեղ է ունենալու նաև մշակութային փոխգործակցությունը։ Մենք հոկտեմբերի 1-ին կազմակերպեցինք Հայաստանի 20-ամյակի հետ կապված երիտասարդական նվագախմբի համերգը, որը պիտի ասեմ, որ ցնծությամբ ընդունվեց, և հոլանդական հասարակության ներկայացուցիչների և համայնքի և առավել ևս օտարերկրյա դիվանագետների կողմից, որովհետև դրանով մենք կարողացանք ներկայացնել հայ երիտասարդների, այսինքն աճող սերնդի, Հայաստանի ապագայի կարողությունները արվեստի բնագավառում։ Նմանատիպ բաներ շատ պետք է արվեն։ Եկող տարի 2012 թվականին Ամստերդամում ծրագրվում է կազմակերպել հայ գրքի տպագրությանը վերաբերող ցուցահանդես։ Կա հրաշալի մի հավաքածու, Ամստերդամի համալսարանում պահվում է արխիվներում, և մենք հնարավորություն կունենանք հոլանդական հասարակությանը մեր մտավոր նաև ժառանգությունը ներկայացնելու գրքի և տպագրության ու մեր համապատասխան ներկայացուցիչների միջոցով։Նիդերլանդական հարաբերությունների սերտացումը Նիդերլանդահայերի համար նաև հույս և համոզմունք է հայրենիքին առավել մոտենալու։ Եվրոպայի սրտում ապրող ոչ թե պարզապես ծնունդով, այլ հոգով ու էությամբ հայերի միտքն ու սիրտը միշտ դեպի Հայաստան են ուղված։ Հոլանդիայում ձեռք բերված փորձը, կրթությունը տարբեր ոլորտներում առկա, այսպես ասած հոլանդական ներդաշնակության յուրացումը հնարավորություն է հետագայում հայրենիք Հայաստանն ավելի լավը և ավելի զարգացած դարձնելու։ Եթե մի քանի դար առաջ մի խումբ հայեր կարողացան Ամստերդամը դարձնել հայ լուսավորության կենտրոն, ապա ինչու ոչ, այդ փորձը կրկնելի և իրականանալի է նաև այսօր։